Ինչով է հիշվելու արդեն նախորդ գումարման խորհրդարանը, ինչ որ մեկի համար գուցե եւ սուր ելույթներով, մյուսների համար ընդունված օրենսդրական փաթեթներով, շատերին էլ ծեծ ու ջարդով եւ խորհրդարանին չպատշաճող լեքսիկոնով։ 8-րդ գումարման ազգային ժողովում տարին մի քանի անգամ գրանցվում էին դեպքեր, երբ հեռուստադիտողը, ինչպես ասում են, ամոթից գետինն էր մտնում, բաց Ռամբյոնի շուրջ տեղի ունեցող զարգացումների պատճառով։ Խնդիրը գուցե լուծեր էթիկայի հանձնաժողովը։ Նմանատիպ ամեն իրադարձությունից հետո գործող օրենքով պետք է ձևավորվի նման հանձնաժողով, որը պիտի քննի կոնկրետ դեպքեր։ Վերջերս օրենքում կատարված փոփոխությունների համաձայն յուրաքանչյուր նոր գումարման ազգային ժողով մշտական հանձնաժողովների հետ միասին պետք է ձևավորի նաև էթիկայի հանձնաժողով։ Իշխող մեծամասնությունը եւ ընդդիմադիր խմբակցությունները ունենալու են հավասար ներկայացվածություն։ Օրինակ, եթե կառավարող մեծամասնությունը կունենա 5 պատգամավոր էթիկայի հանձնաժողովում, 5 պատգամավորներ նաև կունենան ընդդիմադիր խմբակցությունները կրկին իրենց ունեցած մանդատների համամասնությամբ այդ բաշխումը կկատարվի։ Նախորդ կարգավորումը գործնականում արդյունավետ չի եղել, քանի որ յուրաքանչյուր դեպքով հանձնաժողով ստեղծելու հարցը պետք է քննարկվեր ազգային ժողովի լիագումար նիստում, ինչը կարող էր հանգեցնել հարցերի քաղաքականացման եւ քննության օբյեկտ պատգամավորի նկատմամբ նախնական գնահատականների ձևավորման, դեռևս մինչև որևէ քննություն սկսելը, ասում են նախաձեռնության հեղինակները։ Նախագահությունը հանձնաժողովում յուրաքանչյուր 6 ամիս մեկ փոխվելու է, մեկ նախագահելու է հանձնաժողովում ընդդիմության ներկայացուցիչը, մեկ կառավարող մեծամասնության ներկայացուցիչը եւ այն դեպքում, երբ ընդդիմության ներկայացուցիչը լինելու է հանձնաժողովի նախագահ, փոխնախագահ լինելու է կառավարող մեծամասնությունից եւ հակառակը։ Ենթադրվում է, որ գալիք խորհրդարանում հնարավոր բռնություններն ու ոչ խորհրդարանական պահվածքն ու լեքսիկոնը բացառելու համար պետք է սահմանվեն падգամավորների վարքագծի կանոններ։ Խոսքը վերաբերում է օրենքի մակարդակով սահմանված կանոններին։ Ընդհանրապես պիտի լիներ ազգային ժողովը այն պարտքեր object-ը, որը անսասան պիտի լիներ եւ անհաղորդ պիտի լիներ ընդհանրապես հասարակության դաշտում իրող զուտ հուզական ապրումներին այն իմաստով, որ չպետք է տրվեր բացասական հույզերին եւ բռնությանը եւ այլ եւ այլ։ Խնդիրն այն է, որ մինչև նոր խորհրդարանի գումարումը իշխող կուսակցության տարբեր ներկայացուցիչներ օգտագործում են արտահայտություններ, որոնցից ամենակիչը կարելի է ենթադրել, որ ազգային ժողովում սպասվում են թեժ իրադարձություններ, որոնց ընթացքում բառացի հնարավոր է թիրախավորվեն ընդդիմադիրները, այդ թվում ֆիզիկական ուժի մակարդակում։ Ինչպիսի պատժամիջոցներ կունենանք եւ կունենանք արդյոք թե ոչ, թե դա կլինի զուտ պարտավորքի մեթոդով եւ արդյոք կլինի իրական զսպող մեխանիզմ, որպեսզի բակը չբերվի պարլամենտ, այդտեղ ես ունեմ շատ կասկածներ։ Կլինի արդյոք դա թե ոչ, կկարողանա արդյունավետ գործել այդ հանձնաժողովը թե ոչ։ Գլոբալ ինչու է կարևոր խորհրդարանի падգամավորների հավուր պատշաճի պահվածքը։ Իսկ կարևորը, քանի որ հանրության ստվար զանգվածի համար այդ մարդիկ պահվածքի եւ վարքի տեսանկյունից օրինակ են։ Նույնիսկ եթե կոնկրետ падգամավորը խորհրդարանի նիստին հետևողի կողմից հարգանք չի վայելում, միևնույն է, ընկալվում է որպես պահվածքի մոդել։ Եթե հայհոյում է բաց Ռամբյոնի մոտ ելույթ ունեցողը, ուրեմն կարող է հայհոյել նաեւ սովորական քաղաքացին։ Արմեն Աթալյան, ժամը լրատվական։